Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք Կիզմիլյան բժշկական կենտրոնի ընդհանուր պրոկտոլոգիայի բաժանմունքի վիրաբույժ պրակտոլոգ Արտյոմ Ավետիսյանին։ Բարև ձեզ, պարոն Ավետիսյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Արտյոմ Աշոտովիչ, նախ կուզենամ առաջադառնանք ձեր կոնկրետ մասնագիտությանը, մեր հետևողները նախ մի փոքր բացենք փակագծեր, ինչ է պրակտոլոգիան և հատկապես ինչ հիվանդությունների բուժմամբ այն զբաղվում։ Ուրեմն պրոկտոլոգիան իրենից ներկայացումը դա ուղիղ աղիքի, հետանցքի և հաստ աղիքի հիվանդություններով զբաղվող գիտություն է։ Հիմնականում Արտյոմ Աշոտովիչ, ինչ գանգատների դեպքում են դիմում հիվանդները, հա, ձեր մասնագիտությանը, ձեր օգնությանը, այսպես ասած։ Մեր մասնագետներին, պրոկտոլոգներին դիմում են հիվանդներ, ովքեր գանգատվում են հետանցքի շրջանի ցավերից, այտուցվածությունից, կղազատման ժամանակ արյան առկայությունից, փորկապություններից, լուծերից, պերիանալ շրջանի, պոչուկային շրջանի տարբեր տեսակի խնդիրների ժամանակ, ցավերի առկայության ժամանակ։ Դոկտոր, որոնք են առաջին ահազանգերը, որ կարող ենք առերեսվել պրակտոլոգիական հիվանդությունների հետ։ Առաջին և ամենատարածված գանգատներից մեկը պրոկտոլոգիական հիվանդների, դա դեֆեկացիայի ժամանակ արյան առկայությունն է, որը որ կարող է լինել թարմ արյան տեսքով, ալկարմիր կամ կարող է լինել մակարդուկների տեսքով, դա այն հիմնական անհանգստացնող գանգատներից է, որի ժամանակ պարտադիր պետք է դիմել բժիշկ պրոկտոլոգին։ Երկրորդ գանգատը նույնպես տարածված, դա դեֆեկացիայի ընթացքում կամ դեֆեկացիայից հետո ցավերի առկայությունն է։ Ցավերը կարող են լինել թե ընթացքում կղազատման պրոցեսի, թե դրանից հետո ցավերը կարող են լինել մշտական բնույթի, կարող են լինել պահիտակ, ամեն դեպքում ցավո դեֆեկացիայի պարագայում պարտադիր պետք է դիմել մասնագետ պրոկտոլոգին նույնպես։ Եվ մնացած գանգատները արդեն տարբեր տեսակի փորկապությունների, լուծերի ժամանակ նույնպես անհրաժեշտություն է լինում դիմել մեր մասնագետներին։ Դոկտոր, իսկ պրակտոլոգիական հիվանդությունները ժառանգական բնույթ կրում են, թե դրանք կյանքի ընթացքում այսպես ձեռքբերովի հիվանդություններ են։ Պրոկտոլոգիական հիվանդությունները իհարկե որոշ դեր ունի և ժառանգականությունը, բայց Օրինակ նույն թուտքի պարագայում, նույն դոլի խոսիգմայի բնածին աղիքի երկար հաստ աղիքի ունենալու պարագայում ժառանգական ֆակտորը գոյություն ունի, բայց ցանկացած դեպքում հիմնական բոլոր պրոկտոլոգիական հիվանդությունները մուլտիֆակտորիալ են, այսինքն բազմապատճառային են, կոնկրետ ինչ-որ մեկ պատճառ նշել չի կարելի։ Դոկտոր, կան կոնկրետ պրակտոլոգիական հիվանդություններ, որոնցից ձերբազատվելու դեպքում պետք է անպայման վիրահատական միջամտությունների դիմել։ Այսինքն բուժումը դեղորայքային ըստեղության արդյունք չի տալիս։ Այո, իհարկե լինում են, դա բնականաբար կախված է հիվանդության ստադիայից։ Բոլոր հիվանդությունները պրոկտոլոգիական ուշ ստադիաներում հիմնականում կարիք են զգում վիրահատական միջամտությանը։ Այդ իսկ պատճառով մենք բոլոր հիվանդներին հորդորում ենք հնարավորինս շուտ դիմել մասնագետի, որպեսզի խուսափել վիրահատական միջամտություններից։ Բայց ցավոք սրտի, այսպես ասած, մեր ազգում ընդունված է մինչև դանակը ոսկորոն չի հասնում, նամանավանդ հաշվի առնելով մեր զոնայի, այսպես ասած, սպեցիֆիկան, հիվանդները շատ հաճախ ամաչում են, սովորաբար ամաչում են գնալ բժշկի, որը իհարկե շատ սխալ է։ Շատ հիվանդությունների դեպքում կարելի է խուսափել վիրահատական միջամտություններից, եթե ժամանակին դիմել մասնագետ պրոկտոլոգին։ Իսկ կան վիրահատություններ, որոնք Հայաստանի Հանրապետությունում կոնկրետ ձեր մասնագիտության հետ առնչվող չեն իրականացվում և կարիք է առաջանում, որպիսի դուրս մեկնեն, հա, երկրից դուրս, որպիսի այդ խնդիրը ստեղծվի։ Ոչ, մեր կենտրոնում, Իզմիլյան բժշկական կենտրոնում կատարվում են պրոկտոլոգիական ցանկացած
պաթոլոգիաների ցանկացած մասշտաբի վիրահատություններ եւ կարիքը չի լինում արտասահման մեկնելու։ Այսինքն մենք համալրված ենք բոլոր արդիական տեխնիկայով եւ կարիքը չի զգացվում արտասահման գնալու դիմել։ Դոկտոր, ձեր ամենաերիտասարդ եւ ամենատարեց հիվանդի այսպես տարիքը։ Ամենաերիտասարդ հիվանդները մեզ մոտ լինում են 13-14 տարեկան, դա հիմնականում կապված է լինում պոչկեփ թելային ուղիների սուր բորբոքումների հետ կապված։ Իսկ ամենատարեց հիվանդներ, ինչ որ ես հիշում եմ, մոտ 92-93 տարեկան եղել են պացիենտներ թութքի հետ կապված վիրահատություն։ Իրենք երբ արդեն, երբ որ ձեր ասած, երբ դանակը հասնում։ Այո, այո, իհարկե 92-93 տարեկանում մենք հնարավորինս աշխատում ենք խուսափել վիրահատությունից եւ կատարում ենք վիրահատություն միայն կյանքի ցուցումներով, բայց տվյալ պացիենտների մոտ առկա է թութքային արունահոսություն եւ կյանքի ցուցումով հիվանդները վիրահատվել են, փառք Աստծո ամեն ինչ նորմալ էր անցնում։ Դոկտոր, նաեւ մենք խոսում ենք հիվանդության մասին, հիվանդությունից այդպես ձերբազատվելու մասին, բայց ինչ անել, որպեսզի չառերեսվել կոնկրետ հիվանդությունների հետ։ Կոնկրետ պրոկտոլոգիական հիվանդությունների հետ չառերեսվելու համար դա հիմնականում ճիշտ ապրելակերպ, ճիշտ սննդակարգ, այսինքն հնարավորության դեպքում ապահովել ռեգուլյար դեֆեկացիան, ցանկալի է ամենօր ապահովել հավիների աշխատանքը կամ գոնե օրը մեջ, խուսափել փորկապություններից, խուսափել լուծերից, նույն իհարկե ցանկալի է ճիշտ ծնվել, քիչ քանակի ալկոհոլ օգտագործել, որը որ մեր ազգի համար մի քիչ կարող է այդքան էլ հավանական չի։ Հատկապես ամռան շրջանում, դոկտոր, ինչ այսպես ախտանշաններով են գալիս ձեզ մոտ, որովհետև այս ամռան շրջանում հիմնականում աղիքային այդ հիվանդությունների հետ բախվում են ավելի շատ երևի։ Ամռան շրջանում իհարկե շատ հաճախ ակտիվանում են աղիքային ինֆեկցիաները, ինչի կապակցությամբ հիվանդները հաճախակի դիմում են լուծի գանգատներով, ու նաև հաճախանում են ուղիղ աղիքի եւ հարավիքային բջջանքի բորբոքումներով, պարապրոկտիտներով հիվանդները, նաեւ հաճախանում են թութքի հանգույցների սուր տրոմբոզով հիվանդների դիմելիությունը շատանում է, հիմնականում գարեջերի օգտագործման հետ կապված նաեւ ամառվա սեզոնին։ Իսկ լինում են դեպքեր, որ պրակտոլոգիական հիվանդությունները կարող են կյանքին վտանգ սպառնալ ոչ թե վիրահատական միջամտության արդյունքում, այլ այն աստիճանի են հասցնում, հա, հիվանդությունը, որ այլևս փրկել անհնար է եւ ինչպես այսպես ասում են, որ մարդը դեղերով ինչքան կապրի, կապրի նման հիվանդություններ։ Նման հիվանդություններ իհարկե լինում են, առաջի հերթին դա կրկին ուժ դիմելության արդյունքը միանշանակ, դա խոսքը վերաբերվում է արդեն ուղուցքային հիվանդություններին, երբ որ բարձի թողի վիճակում արդեն 3-4 ստադիայի հաստ աղիքի կամ ուղիղ աղիքի ուռուցքներով դիմում են հիվանդները, որոնց արդեն կատարվում են ուղղակի պալիատիվ վիրահատություններ, այսինքն ոչ ռադիկալ կյանքի տևողությունը գոնե մի քիչ երկարացնելու եւ որակը բարելավելու նպատակով։ Իսկ սուր հիվանդություններ, ինչ վերաբերում է սուր հիվանդություններին, երևի թե ամենավտանգավոր հիվանդություններից դա սուր պարապրոկտիտներն են, որոնց բաց թողնելու ժամանակ պրոցեսը կարող է խորանալ եւ առաջանա այսպես կոչված անաերոբ պարապրոկտիտներ, որոնք արդեն լուրջ կյանքի վտանգ են սպառնում։ Այդ իսկ պատճառով ցանկացած գանգատի ժամանակ հետանցքի հետ կապված պետք է շատ ուշադիր լինել եւ ժամանակին դիմել։ Դոկտոր, հետաքրքիր է, հիմնականում ձեր պացիենտները կանայք են, թե տղամարդիկ, սեռային ինչ որ վիճակագրություն ունեք, առավել շատ ովքեր են առերեսվում այդ հիվանդությունների հետ։ Գիտեք ինչ, սեռային ինչ որ ստատիստիկա է, որպես այդպեսին չունենք, բայց ես դες կարող եմ ասել մոտավորապես երևի տոկոսային առումով 55-45-ի դիմաց տղամարդիկ եւ կանայք, այսինքն ինչ որ այս մեծ տարբերություն որպես այդպես չկա։ 55 տղամարդիկ։ Այո, 55 տղամարդիկ են, 45%-ը կանայք։ Իսկ կանանց դեպքում հիմնականում ի՞նչն է պատճառը։
որ նման իմ ա։ Կանանց դեպքում հիմնականում պրոկտոլոգական գանգատներ առաջանում են հղրության ընթացքում, ծննդաբերությունից հետո հիմնականում կապված են թութքի կամ աղիքի ճաքի առաջացման հետ, դա ամենահաճախ հանդիպող պաթոլոգիաներից է կանացվում, բայց իհարկե չի բացառվում նաև պարապրոկտիտների առաջացումը, մնացած բոլոր պաթոլոգիաները համարյա թե հավասար չափով հանդիպում են նաև կանացվում։ Դոկտոր, կուզենայի նաև անդրադառնանք ձեր բաժանմունքի առանձնահատկությունների մասին, խոսենք առանձնահատկությունների մասին։ Մեր բաժանմունքը զբաղվում է ուղիղ աղիքի, հետանցքի, պերիանալ շրջանի, սրբանապոչուկային շրջանի ցանկացած տեսակի պաթոլոգիաներով։ Եթե թվարկենք պաթոլոգիաները, կարելի է նշել հիմնական, որ առնչվում են, դա թութքն է ամենահաճախ հանդիպում մեր պաթոլոգիան, հետանցքի ճաքը, հետանցքի սուր և քրոնիկական պարապրոկտիտները, պոչուկի էպիթելային ուղիներ, պերիանալ շրջանի մաշկի թարախային ախտարումներ։ Դոկտոր, իսկ վիրահատությունները կատարվում են տեղային ազգայացման միջոցով, թե պարտադիր պետք է ամբողջական ազգայացում իրականացնել։ Ոչ, վիրահատությունների մեծ մասը, մոտավորապես 95%-ը կատարվում են ողնողային ազգայացման կամ էպիդուրալ ազգայացման տակ, դա մեր պաթոլոգիաների դեպքում ամենաօպտիմալ տարբերակն է, հիվանդին ընդհանուր նարկոզ չի արվում, հիվանդը գտնվում է գիտակցության մեջ պարզ, հիվանդը նույնիսկ վիրահատության ընթացքում հնարավորություն ունի մեզ հետ շփվելու, բժիշկների հետ շփվելու և մինիմալ ինվազիվ անեսթեզիայի ապահովում։ Դոկտոր, դուք տևական ժամանակ է արդեն, հա, բժշկության ոլորտում եք, ուզում եմ մեզ հետ կիսվեք, հիշեք մի դեպք, որը որ վիրաբուժական, հա, վիրահատական սենյակում առավել քան տպավորվել է ձեր մեջ, ինչ-որ մի վիրահատություն կամ ինչ-որ հիվանդի հետ մի դեպք, որը որ միշտ հիշում եք ու ակամայից ժպտում եք կամ ակամայից այդ ստրեսն եք կրկին վերաբերում։ Մի դեպք շատ լավ տպավորվել է, դեռ այսպես ասած իմ կարիերայի սկզբում բավական երիտասարդ բժիշկ էի, դիմել էր մի պացիենտ, միայնակ տատիկ 88 տարեկան, որը որ ինքը շատ գունատ էր և անմիջապես երևում էր, որ ունի լուրջ առողջական խնդիրներ։ Իրեն հետազոտելուց հետո մենք պարզեցինք, որ ինքը ունի բավական արտահայտված արունահոսող թուտք և այդ մշտական արունահոսությունների ֆոնի վրա ուներ բավական ցածր արյան տոկոս, գեմոգլոբինը նու հասկացող մարդիկ կհասկանան 38 էր։ Այդ կնոջը պետք եղավ արյան փոխներարկումներ, թե վիրահատությունից առաջ, թե վիրահատությունից հետո, և հետարքիրային էր, որ իր կողքին ոչ մի հարազատ չկար, հարազատներն էլ արտերկրում էին, մենք կապվում ենք հարազատների հետ, ու շատ հետարքիր դեպքեր, փառք Աստծո ամեն ինչ հաջող ավարտվեց, վիրահատությունը հաջող անցավ, տիկինը շատ արագ վերականգնվեց և նույնիսկ վիրահատությունից հետո, 1-2 ամիս հետո գնաց Իտալիային, ինչքան որ ես հիշում եմ, և հետո վերադարձել էր, նույնիսկ ինչ-որ հուշանվերներ էր բերել ինձ։ Այսինքն կապը մի՞տ։ Այո, այո, կապը պահպանվել էր և շատ հաճելի էր իրեն տեսնել առողջ, արդեն վիրահատությունից մի քանի ամիս, շատ առույգ կին էր։ Դոկտոր, շատ պացիենտներ, երբ հիմնականում հասցնում են հիվանդությունը ամենավերջին ստադիային, որ պետք է գոնե վիրահատական միջամտության արդյունքում ինչ-որ ձևով փրկել իրավիճակը, շատ ժամանակ բժիշկները ասում են, որ պետք է գրավոր ներկայացնեք, որ կյանքի հետ անհամատեղելի կարող է խնդիրներ առաջանալ և որպիսի հարազատը այսպես ստորագրություն տա, որ եթե ինչ-որ մի խնդիր վիրահատական սենյակում այդ խնդրի մասին նախապես զգուշացվել են, հա, ձեզ հետ նման դեպքեր հաճախ լինում են, թե ոչ, և այդ հոգեվիճակով ինչպես եք կարողանում հաղթահարել այդ հոգեվիճակը և մտնել վիրահատարան, հույս ունենալով, որ ամեն դեպքում այդ գրավոր թուղթը որևէ ազդեցություն չի ունենալու և ի վերջո մենք կարողանալու ենք փրկել իրավիճակը։ Ինչ եք զգում այդ ժամանակ և ինչքան հաճախ եք նման դեպքերի հետ առնչվում։
Լինում են իհարկե նմանատիպ դեպքեր, փառք Աստծո մեր պրակտիկայում, այսինքն մեր պաթոլոգիաների դեպքում են պաթոլոգիաները, որոնցով մենք ենք զբաղվում, նմանատիպ դեպքերը մինիմալ են, ձեզ ասեմ երևի տարին 1 կամ 2 անգամ մաքսիմում, ու դա այն իմ ասած հենց անաերոբ պարապրոկտիկների պարագայում է, որը որ իրանից իսկապես շատ բարդ պաթոլոգիա է ներկայացնում, եւ այդ պաթոլոգիայի միջազգային մահացության ստատիստիկան այնպիսին է, որ 70-80% հիվանդները այդ պաթոլոգիայով ցավոք սրտի մահանում են, եւ բնականաբար այդպիսի հիվանդների հարազատներին մենք զգուշացնում ենք, որ նույնիսկ վիրահատության բարեհաջող ելքի դեպքում, այդ պաթոլոգիայի դեպքում հետ վիրահատական շրջանն է բավականին բարդ, նույնիսկ շատ հաճախ կարիք է լինում լրացուցիչ վիրահատությունների, որովհետև բավական ագրեսիվ ինֆեկցիայի հետ առնչվում ենք, այդ բոլոր զրույցները իհարկե հիվանդների հարազատների եւ բարեկամների հետ տարվում են, պարտադիր պետք է բացատրել հարազատներին պաթոլոգիայի լրջությունը եւ հետեւանքների լրջությունը։ Ու փառք Աստծո ուղղակի որ քիչ են շփվում նման հիվանդների հետ, այդքան էլ հաճախ։ Բայց այնուամենայնիվ դոկտոր, դուք գիտակցված մտնում եք վիրահատական սենյակ, հա, այդ ձեր ապրումները ինչ է զգում բժիշկը, երբ հասկանում է, որ այսպես ասած 50-50 է հավանականությունը։ Գիտեք ինչ, մեր այսպես ասած խիղճը հանգիստ է այն պարագայով, որովհետև մենք համոզված ենք, որ եթե չմտնենք այդ վիրահատության, հիվանդը 100%-ով մահանալու է, և դա մեզ հոգեբանական թեթևություն է բերում։ Այսինքն մենք գիտենք, որ մենք ամենայն դեպս փորձում ենք փրկել հիվանդի կյանքը տվյալ պարագայում, որովհետև եթե մենք այսպես ասած ձեռները լվանանք եւ ոչինչ չանենք, մենք համոզված ենք, որ հիվանդը ուղղակի կմահանա։ Դա որոշ չափով հոգեբանորեն օգնում է, եւ այդ նույն բանը բացատրում ենք հիվանդներին եւ հարազատներին։ Ամեն անգամ վիրահատական սենյակ մտնելուց առաջ որն է ձեր առաջին քայլը, միչեվ հիվանդին մոտենալը։ Հոգեպես ինչպես եք պատրաստվում։ Անկախ նրանից վիրահատությունը ծանր է թե թեթև, այնուամենայնիվ յուրաքանչյուր բժիշկ ունի իր այսպես մեթոդիկան։ Գիտեք, ինչ տենց կոնկրետ ինչ որ տենց ռիտուալ, այսպես ասած, չի մտածում, երևի թե սովորական ինչ որ առանց ոչ մի հնարավորինս վիրահատության պետքա մտնել քիչ էմոցիաներով, որովհետև էմոցիաները վիրաբույժի համար դա այդքան էլ ճիշտ բան չէ, վիրաբույժը պետք է լինի մաքսիմալ սառնասիրտ եւ օբյեկտիվ, սառու ուղեղով։ Եվ ամփոփելով մեր զրույցը, դոկտոր, ուզում եմ նաեւ անդրադառնանք այսպես դարի վարակին, COVID-19-ին, ինչ հետևանքներ է թողում COVID-19-ը պրակտոլոգիական հիվանդությունների վրա։ Որովհետև մենք գիտենք, որ անգամ վարակը հաղթահարելուց հետո շատ հաճախ հիվանդները այսպես վարակի հետևանքները զգում են տարբեր օրգանների վրա։ Մենք առնչվել ենք այսպես post-COVID-ային հիվանդների հետ, հիմնական գանգատները, քանի որ COVID-ի ժամանակ եւ COVID-ով հիվանդները բավական ինտենսիվ անտիբիոտիկոթերապիա են ստանում, այդ ֆոնին շատ հաճախ առաջանում են աղիքների գործունեության խանգարումներ, հիմնականում լուծերի տեսքով կամ ընդհակառակը փորկապությունների տեսքով, որոնք որ արդեն բերում են մեր հիվանդությունների, պրոկտոլոգական հիվանդությունների կամ առաջացմանը կամ եղած հիվանդությունների սրացմանը։ Շնորհակալ եմ ձեզանից, հետաքրքիր բովանդակալից զրույցի համար, իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր հայտնի պրոկտոլոգ Արտյոմ Աշոտович։